Mr. Line, Hamov Djur, Pat Makanah Pyritz. Պարոն Տեր-Մկրտչյան, բարև ձեզ, շնորհակալություն, որ այս տարբերակցությունն է սիք զրուցել։ Մենք ամեն շաբաթ օր խոսում ենք կրթական թեմաների մասին, որոնք դուք առանձնացնում եք։ Խնդրեմ, ինչ եք այս անգամ առանձնացրել, որը կներկայացնեք լսարանին։ Ողջույն հարգելի Մարիամ և ողջույն մեր լսարանին, մեզ հետևողներին։ Ես եմ շնորհակալ հնարավորության համար և իսկապես շնորհակալ եմ, որ ունեմ հարթակ, ինձ տրվել է այսպես ասած հարթակ, որտեղ կարող եմ բարձրացնել այն խնդիրները, որոնք առնչվում են կրթությանը։ Եվ նորից պետք է կրկնեմ, որ մեր անվտանգությունը հենց սկսում է այստեղից, կրթությունից։ Եվ ցավոք սրտի, երբ խոսում ենք երկրի անվտանգության մասին, շատերն ասում են, դե զենք վերցրեք, գնացեք սահման, թույլ կրթություն կամ գրեթե կրթություն չունենալ և ունենալ ստորացված դիվանագիտություն, սահմանը ոչինչով չի օգնի, պետք է սկսել հակառակը, կենտրոնից։ Ուրեմն այս խայտառակները բազմաթիվ, ուրեմն այսպես փնթույթյուն անելով կրթության մեջ, ըստ իրենց իբրև բարեփոխումներ անելով, ուրեմն դիպչել են նաև մեկ այլ շատ կարևոր, ուրեմն կրթության մեջ կրթական պրոցեսում մի շատ կարևոր ասպեկտի, դա գնահատումն է։ Ուրեմն տեսեք ինչ տեղի ունեցավ։ Նախ սրանք ուրեմն սկզբից որոշեցին, որպիսի դպրոցներից հանեն տարական դասարաններում գնահատելը, ընդհանրապես երեխան չպետք է գնահատվի, և նաև այս տարի իրենք որոշել են, որ բարձր դասարաններում նորից չեն գնահատելու, միայն պետք է լինեն թեստեր, ինչ-որ ամփոփիչ թեստերի ձևով, ինչպես նաև բանավոր խոսքը չի գնահատվում։ Ուրեմն, որպիսի նման փոփոխություններ կատարեն, աշխարհը առաջ է գնում, փոխում են շատ բաներ, տեխնոլոգիաներ, հաղորդակցման ձևեր և այլն, բնականաբար կրթությունը սրանից անմասն մնալ չի կարող, և տրամաբանական է, որ կրթության մեջ պետք է տեղ ունենան փոփոխություններ, բայց ուղղակի օդից վերցնել, մեկ-երկու հոգու հետ քննարկել և փոխել մի ամբողջ, ուրեմն բաժի կրթության մեջ, այն էլ կապված գնահատման հետ, որը շատ բարդ, դժվար և պատասխանատու գործընթաց է, սա ուղղակի անպատասխանատվություն է, դե իրենցից ես ավելին չէի էլ կարող սպասել։ Ինչ որ տեղ ընդունելու է, որ առաջին և երկրորդ դասարանցիներին հիմա գուցե պետք չի գնահատել, դրա կարիքը չկա, բայց մենք փորձենք մանկավարժության տեսակետից ուղղակի այսպիսի մի հարց տալ, կրթության տեսակետից, արդյոք պետք է կամ կարևոր է, անհրաժեշտ է, խիստ անհրաժեշտ է, էական է գնահատել աշակերտին։ Այո, միանգամայն այո, որովհետև գնահատումը կարևոր է ոչ միայն աշակերտի, այլև ուսուցչի համար, այսինքն սա մի հրաշալի ձև է, որով ուսուցիչը կարողանում է ստուգել, տեսնել, հասկանալ տարբեր ձևերով, դրանք կլինեն և տեստերի, և հարցերի, և ամփոփիչ տեստերի, և բանավոր խոսքի միջոցով ստուգելու այն նյութը, որը որ նպատակ էր հետապնդում, ուսանողը դա այդ նյութը յուրացրել է, թե ոչ։ Սա ոչ միայն հետադարձ կապ է, որպիսի մենք ստուգենք, տեսնենք ուսանողը գիտի, թե ոչ, այլ նաև գնահատման միջոցով մենք փորձում ենք տեսնել, թե որքանով է նա ուրեմն յուրացրել տեքստը, և սարսափելին կամ նյութը, հա, դասանյութը, և սարսափելին հատկապես այն է, որ ուրեմն այս փինաչիները, դե կան, չէ, մարդիկան, որ ասենք ասում ես, կարող ես տունը վերանորոգել, ասում ես, հա, ոնց չեմ կարող, մեկ էլ մեկ ամիս հետո գալիս ես, տեսնում ես, ավելի վատ վիճակում էր, քան մինչև այդ կար։ Հիմա սրանք բոլոր բնագավառներ ուրեմն փինաչյություն են անում բացահայտ, իսկ կրթության ոլորտում սրանց փինաչյությունը հասնում է ուրեմն սարսափելի չափերի։ Հիմա բանավոր ուրեմն խոսքի համար, ընդհանրապես զրույցի համար սրանք հանդել են ուրեմն գնահատումը։ Նախ այս տգետները չեն հասկանում, որ բանավոր խոսքը կամ երբ որ առաջադրանք է տրվում, որպիսի քո կողքի երեխաներ կամ խմբով խոսեք, սրա առաջին նպատակներից կամ առաջին նպատակն այն է, որ դասանում կարող են լինել ամաչկոտ երեխաներ, ովքեր որ ամաչում են խոսել ամբողջ լսարանի առաջ, դու հնարավորություն ես տալիս, որպիսի ինքը իր կողակցի հետ զրուցի, և դա նրան հնարավորություն տա այնուհետև ավելի քաջ լինելու և խոսել մյուսների առաջ։ Մենք գիտենք, որ դասանում տարբեր տեսակի երեխաներ կան, չեն կարող բոլորը մտածել և անել այնպես, ինչպես մենք ուզում ենք կամ մեր առաջ նման նպատակ ենք դրել։ Հիմա սրանք ոչինչ չեն կարողանում հասկանալ և չեն կարողանում հասկանալ կրթական գործընթացները ոնց պիտի տեղի ունենա, դասա պրոցեսը, ընդհանրապես դասը ինչպես պետք է կազմակերպվի, մեկ երկու հոգու ուղարկել են արևմուտք վերապատրաստման, մի երկու լավ բան են լսել սովորել, բայց չեն կարողացել հասկանալ կրթության փիլիսոփայությունը, և դա ոնց պետք է իրագործվի, և որքան էլ այս հիմարները անընդհատ թմբկահարում են կամ նաև սա հաճախ
ինչու՞ է Ամերիկայից, հա, արևմուտքից, որ ուսուցումը պետք է լինի աշակերտակենտրոն, սովորողակենտրոն, բայց որքան էլ որ լինի, ամբողջ գործընթացի կենտրոնում ուսուցիչն է, որտեղ պատասխանատուն այդ կապը ստեղծողը, ուսուցիչն է եւ նրա դերը։ Հիմա բանը, որ խոսքից երբ որ սրանք հանել են, ես որ չգնամ այսպես մանկավարժական գիտության յետևից եւ տեսական շատ բաներ ասեմ եւ ձանձրացնեմ մեր հետեւորդներին, ուրեմն հարգելի Մարիամ, փորձեմ բերել առարկական օրինակ։ Մենք միասին օրինակի մեջ տեսնենք, ինչպես պետք է գնահատել եւ արդյոք պետք է գնահատել, թե ոչ։ Իհարկե պետք է գնահատել, անշուշտ պետք է գնահատել, որովհետեւ գնահատականը դա խրախուսանք է։ Մենք գնահատում ենք մարդու ցանկացած, խոսում ենք առարկի մասին, գնահատական ենք տալիս։ Սա նորմալ է ցանկացած ոլորտում, կրթության մեջ առավել եւս։ Հիմա պատկերացրեք, ասենք ես օտար լեզվից երեխաներին սովորեցնում եմ ինչպես պետք է նկարագրել նկար։ Մենք միասին աշխատում ենք, երեխաները հասկանում են, որ պետք է ուրեմն նկարները սկզբից նկարագրեն, հետո համեմատեն, հետո սպեկուլյացիա, այսինքն ենթադրության ենթադրություն անեն եւ վերջում անձնավորեն։ Հիմա ես դրանից հետո, այս ամբողջ աշխատանքը տանելուց հետո, ուզում եմ տեսնել, արդյոք կարողանում են ուսանողները կամ որքանով են նյութը կարողացել յուրացնել, եւ նրանք խոսում են դրա մասին։ Եվ ես որպես ուսուցիչ արդեն ունեմ իմ սանդղակը։ Երբ որ տեսնում եմ, որ ուսանողը կարողանում է երկու նկարներ, նկարների մասին խոսել ընդհանրություններ եւ օգտագործում է ճիշտ բառապաշար, եւ առաջին եւ երկրորդ նկարում, երկու նկարներում էլ, երկու նկարները ցույց են տալիս, որ, այսինքն ես հասկանում եմ, դա կարող է լինել նաեւ այլ օտար լեզուներից, պարտադիր չի, հա, խոսքը անգլենի մասին չի, դա կարող է լինել նաեւ մայրենի լեզվից, որովհետեւ գիտենք, որ առաջին դասանում հիմնականում սկսում են նկարներ նկարագրելով երեխաները, խոսքը զարգացնելով։ Երկրորդը, ես ուզում եմ տեսնել, բացի համեմատությունից, արդյոք իմ ուսանողը, ընդունենք, որը 12-13 տարեկան է, կարողանում է նաև հակադրել նկարները եւ օգտագործել ճիշտ բառապաշար, օրինակ, երկու նկարները տարբերվում են նրանով, որ բացահայտ տարբերությունն այն է, բայց սակայն, այնուհետև ուզում եմ, որ նա ենթադրություն անի եւ ասի, ինձ թվում է, ենթադրում եմ, որ կարծում եմ, եւ վերջում անձնավորի, ես կուզենայի այստեղ լինել։ Հիմա տեսեք, թե սա լեզվական եւ քերականական եւ ընդհանրապես որքան ուրեմն ուրեմն հմտություն է պահանջում, կարողություն է պահանջում եւ գիտելիք։ Բայց ես այդ ամբողջ դասը արել եմ, երեխաների հետ մի ամբողջ դասաժամ աշխատել եմ բառապաշարի քերականության վրա, կատալել եք տարբեր առաջադրանքներ, տեսել ենք նաեւ ինչպես են ուրիշները նկարագրում։ Հիմա ես ուզում եմ, որ ուսանողը դասի ժամանակ կամ մի քանի ուսանողներ նկարներ նկարագրեն համեմատեն, եւ ես գնահատեմ, եւ ես կտեսնեմ, արդյոք նա օգտագործել է համապատասխան բառապաշար, քերականական ձևերը նկարների համար ճիշտ է, թե ոչ։ Սա անդրադարձ է եւ նաեւ գնահատում, որպիսի ուսանողը իմանա, որ հետագայում, երբ նա քննություն է հանձնելու, ինչպես պետք է հանձնի, որ բարձր գնահատական ստանա։ Այսինքն բանավոր խոսքը չգնահատել եւ ուղղակի այսպես թողնել, դա շատ մեծ սխալ է։ Ընդունենք եւս մեկ այլ բան, հա, պատկերացրեք, երեխաները սովորում են կամ ուսանողները, հա, սովորում են ինչպես պետք է արտահայտվել իրենց սիրելի կամ ոչ սիրելի երևույթների, առարկաների կամ չգիտեմ իրադարձությունների մասին, եւ ես այստեղ նույնպես պետք է լսեմ տարբեր մոտեցումներ, ինչպես են օգտագործում բառապաշարը, ինձ դուր է գալիս, ես սիրում եմ, ես տարված եմ եւ հազար ու մի բան, բայց երբ ուսանողը անընդհատ կրկնում է նույն բառը, ինչ ես իրենց հետ անցել եմ, ասենք թե 10 բառ արտահայտություն եւ քերականական ձև, եւ նա չի անում, բնականաբար ոչ միայն այդ ֆիդբեք կոչվածը ես պետք է քննարկեմ, այլև պետք է գնահատական դնեմ ուսանողին, որպեսզի նա տեսնի, թե ինչպես է լինում։ Տեսեք, Չեխիայում տարիներ տևած, տարիներ եւ ընդհանրապես գնահատման համակարգը փոխելու համար ոչ մի երկրում, հարգելի Մարիամ եւ հարգելի լսողներ, հատկապես մանկավարժներ, լավ գիտեք, ոչ մի երկրում 1 տարվա մեջ չեն փոփոխել գնահատ, թե ինչպես պետք է գնահատեք։ Ուղղակի 1-2 հոգի նստել են, ամառային արձակուրդներին որոշել են, որ պետք է այսպես գնահատվի, եւ սեպտեմբերին ուսուցիչները ստացել են ճակերտավոր նվեր, այսպես պետք է գնահատեք։ Համապատասխան դասընթացներ պետք է արվի, պետք է գրվի գրքույկներ, դրանք պետք է ուղարկվեն ուսուցիչներին ընդ որում օրինակներով, ինչպես ես ասացի։ Պետք է լինեն ուսանողների պատասխաններ, եւ ըստ այդ պատասխանների պետք է նաեւ այնտեղ լինի գնահատումը, որպեսզի նրանք տեսնեն, եւ բացի դա գնահատում նաև օգնում է տեսնելու նրանց առաջընթացը։ Մենք որ տեստ ենք տալիս ուսանողներին կամ գնահատում ենք, ստուգում ենք, սա պատիժ չի, սա մենք ընդհանրեն ուզում ենք տեսնել, եթե մենք այսքան ծավալով, հա, ինչ որ չափ եթե վերցնեմ, ծավալով նյութ ենք անցել,
արդյոք այդ նյութը որքանով է ուսանողը կարողացել յուրացնել, որովհետև բանավոր խոսքի համար կա երկու կարևոր ուրեմն հանգամանք, որ մենք գնահատում ենք։ Դա մեկը ուրեմն առոգանությամբ խոսելն է, հա անգլենում դա օգտագործում են fluency, եւ մյուսը որպեսզի նրանք կարողանան accuracy, այսինքն քերականորեն որքանով են ճիշտ խոսել։ Բայց մի ամբողջ աշխատանք եմ անում, մի ամբողջ դասա process եմ անցկացնում, ծախսում նյութեր եմ պատրաստում, որպեսզի ես սովորեցնեմ ընդունենք այդ մի հմտությունը, որ նա սովորի նկարագրելու։ Եվ եթե ուսանողը չի կարողանում ոչ մի բան ճիշտ օգտագործել եւ տարբերության փոխարեն օգտագործում է նկարների նորից խոսում է նմանության մասին, այսինքն ինքը միավոր է կորցնում։ Մենք սովորեցնում ենք քայլ առ քայլ, ինչպես պետք է հասնել, սա եւս գործընթաց է։ Հիմա անցնեմ եւ նաեւ գրավոր ուրեմն գնահատման հետ կապված։ Հիմա պատկերացրեք այսպիսի մի բան, չունեն իրենք այս սանդղակները, չեն տվել ուսուցիչներին ոչ մի օրինակներ, ինքս անձամբ եմ հարցրել, որպեսզի հա ճիշտ լինի տեղեկությունը։ Հիմա պատկերացրեք շարադրանք ենք տվել, ուսանողը պետք է գրի, ասենք թե essay, որտեղ պետք է արտահայտի առավելությունը եւ թերությունների մասին։ Ես արդեն ուսանողի հետ անցել եմ, որ դա պետք է լինի 4 պարագրաֆից կազմված, ինչպես պետք է լինի եւ այլն։ Այսինքն հետո ստուգելու համար ես պետք է պատճառաբանեմ ուսանողին, թե սա որքանով է լավ, որքանով է վատ, ես որ առաջին անգամ կարդացի զգացողությունն եմ։ Այսինքն այստեղ կա, որ ես պետք է տեսնեմ տեքստի կապվածությունը, տրամաբանական շարադրանքը, արդյոք տեքստի շարադրանքը համապատասխանում է առաջադրանքին, այնուհետև նաև ես գնահատեմ նրա լեզվական եւ քերականական կողմերը։ Այսինքն ես այս օրինակները բերեցի կարճ եւ հակիրճ լինելու համար, որպեսզի մեզ լսողները հասկանան եւ ընդհանրապես կրթության ոլորտի եւ եթե դրանք են, հա, նայում ես փինաչի մասնակիցները կրթության նախարարության, հասկանան, որ դա հենց այնպես չի, որ դուք պետք է վերցնեք եւ մեկ տարվա մեջ ամբողջ այդ համակարգը փոխեք։ Սա երկար գործընթաց է եւ հատուկ նախապատրաստություն է պահանջում։ Ուսուցիչները եւս մի քանի անգամ պետք է անցնեն տարբեր ուրեմն սեմինարների միջոցով, որովհետեւ գնահատումը հնարավորինս պետք է արվի օբյեկտիվ։ Այդ դրա համար այս ամբողջ մանրամասները նկարագրվում, որպեսզի ուսուցիչը հետո կարողանա ընդունենք, թե եթե բողոք լինի, նա կարողանա բացատրել, ինչու է սա 10, ինչու է սա 8, իսկ կոմոդ ինչու է 6։ Ուսուցիչը պետք է կարողանա, իսկ ինչպես նա անի, եթե այդ գործիքները նա չի ստացել։ Ինչպես պետք է անի, երբ որ հստակ չի տրվել նրան օրինակ, օրինակների վրա նա չի աշխատել մասնագետների, կրթագետների, վերապատրաստողների հետ, ինչպես պետք է անի։ Իսկ իրենք փոխում են, հետո այս տարի նորից փոխում են եւ ուղարկում են դպրոց։ Ուսուցիչը դարձել է գերին։ Բարիս բուն իմաստով ստրկացնում են, այսինքն մենք ինչ ուղարկենք, դուք պարտավոր եք անել, ամենակարևորը պետք է գող լինենք մենք։ Եվ բան ծնողները ընդունենք կամ աշակերտները չբողոքեն։ Եվ ուսուցչին դնում են ամենասարսափի, ինչպես կա քաղաքականության փիլիսոփայություն եւ այլն, լեզվական փիլիսոփայություն, կա նաեւ ուրեմն կրթության փիլիսոփայություն, որը խորը ուսումնասիրում է կրթության հետ կապված գործընթացները, այդ դեպքում նաեւ գնահատումը։ Հիմա քանի որ այս կառավարությունը եկել է, որպիսի ջրի ամբողջ հայոց պատմությունը, մեր ամբողջ փառահեղ անցյալը, մոռացության տա Արցախը, սրանք դրա համար էլ դրել են, որ պետք չի գնահատել, որպեսզի նաև փչացնեն մեր հասարակությանը, այս այ դրա խորքում դրված, եւ ցավոք սրտի շատերը չեն հասկանում։ Ուսուցիչների, մկրտության մասնագետների մասին է խոսքը, իրենք պետք է արձագանքեն սրան, այդ իմաստով շատերը։ Սրան նպատակն այն է, նրանք, որոնք որ զղտում են հայրենիքը, զղտում են պատմությունը, զղտում են մշակույթը, զղտում են այն մարդկանց, որոնք արյուն են թափել այս հողի համար, իրենք դա չեն գնահատում եւ սովորեցնում են քիչ-քիչ սերուններին, որ գնահատել պետք չէ եւ պետք է ապրել ուրեմն օրական քմհաճույքներով եւ այսպես երկրային կյանքով, բավարարով ստամոքսը եւ մի քանի այլ սեռական բնազներ։ Ամբողջ խնդիրը դրված է սրա հիմքում, սայն ուզում անել։ Այդ ձեր ասած դուք շատ ճիշտ ասեցիք, այսենց են փչացնում։ Եվ ցավոք սրտի նորից եմ ասում, ցավոք սրտի, շատ կրթության մասնագետներ մի տեսակ ես հասկանում եմ, որ իրենք ներվում են, սխալ են համարում եւ այլն, բայց պետք է այլ ձևով արձագանքել սրան։ Այս ամբողջ խնդիր այս տականքները դրել են, որպիսի մարդիկ գնան հեշտասիրության, այսինքն պետք չի ջանք թափել, պետք չի շատ բան իմանալ։ Արիստոտելը կասեր, գիտության արմատները դառնեն, պտուղները քաղցր։ Իրենք ուզում են ամեն ինչ վերածել հեշտասիրության։ Իսկ հեշտասիրության լինող մարդը նա չի գնահատում ոչինչ, չի գնահատում ոչ մեկին, նա շնորհակալ չէ։ Այսինքն հասկանալով կրթության փիլիսոփայության մեջ ի՞նչն է կարևոր,
սրանք էս ամբողջը տանում են ուրեմն փչացնելու եւ կործանման։ Դուք միանգամայն ճիշտ եք, ահա թե որտեղ էս կեղտոտ բանալին, որպիսի քեջ արքիջ, տեսեք իրենք արդեն ուրիշ ձևով են դա անում։ Իրենք հասկացան, որ չեն կարող դպրոցներին ասել, որ ուրեմն զինվորների, հա, 44-րդ պատերազմի եւ ընդհանրապես Արցախյան պատերազմի նաեւ Գարեգին Նժդեհի եւ այսպես շարունակ Մոնթեի ուրեմն անկյունները հանեն եւ ինչ ուր են տանում։ Իսկ մի քանի տարի հետո, երբ մենք ունենանք սերունդ, որը որ անտարբեր է եւ ոչ մի լավ բան չի գնահատում, նա նաեւ չի գնահատի դա։ Այ ամբողջ խնդիրը այստեղ է։ Ես անդրադառնամ եւս մեկ այլ ուրեմն թեմայի, կապված կրթության հետ, ուսուցիչների ընտրելու մրցույթի կարգի հետ կապված։ Ցավոք սրտի սա վաղուց է այս սա դրված եւ այստեղ կան կրթական էլի կրթության եւ օրենսդրության հետ կապված սխալներ։ Առաջին բանը, որ ինձ համար անընդունելի եւ չեմ կարողանում հասկանալ, ի՞նչ է նշանակում, երբ մարդն ավարտել է, ընդունենք, Խաչատուր Աբովյանի անվան մանկավարժական համալսարանի պատմության ֆակուլտետը, նոր է ավարտել, հանձնել է ավարտական քննություններ մասնագիտական առարկաներից, այդ տվյալ բուհի ուրեմն ակադեմիական խորհուրդը որոշել է, որ այդ գիտելիքներն ունի եւ նշանակել է գնահատական, ինչպես նաեւ անցել է պրակտիկա, անցել է տվյալ առարկայի դասավանդման մեթոդիկա եւ նույնպես այդ քննություններն անցել է, հիմա ունի դիպլոմ, որի մեջ գրված է, որ պատմության ուսուցիչ է, ինքը մայիսին վերցրել է դիպլոմը, բայց պետք է հուլիս ամսին կամ օգոստոսին մրցույթի մասնակցի, որ ընդունվի դպրոց։ Սա ի՞նչ տրամաբանություն է, ես որտեղ է տրամաբանությունը։ Այդ ինչից հասկացան, որ ուսանողը, որը սովորել է 10-12 տարի դպրոցում եւ 5-6 տարի բուհում, ինքը հիմա մի հատ էլ պետք է քննություն հանձնի, որպեսզի ապացուց ինքը պատմությունից գիտելիքներ ունի, թե չէ։ Եթե իրենք կասկածում են այս ամենի վրա, ոչ թե պետք է սկսեն ուսուցչից, այլ ուղղակի պետք է մանկավարժական ֆակուլտետներում կամ բուհերում փորձեն ծրագրերը փոխել, մոտեցումները փոխել, պահանջները փոխել, բայց երբ մարդն արդեն ավարտել է եւ նրանից նորից քննություն պահանջել, որպեսզի դու մասնակցես, սա նորից եւս մեկ անգամ ուսուցչի նման կարևոր մասնագիտության նկատմամբ ուրեմն ստոր վերաբերմունք է։ Եթե ավարտել է եւ մի 5 տարի չի աշխատել այդ բնագավառում, այսը կարող եմ ընդունել, որ նա պետք է քննություն հանձնի, որովհետև 5 տարի ավարտելուց հետո նա ընդհանրապես կապ չի ունեցել այդ ոլորտի հետ, հիմա ուզում է աշխատել։ Սա կարող եմ ընդունել, բայց երբ դու նոր ես ավարտում եւ պետք է գնաս մրցույթի մասնակցես, այս համարում եմ անհեթեցություն։ Եվ բացի այդ, այն պահանջները, որը որ այնտեղ ներառում է պատասխանելու, ինչպես նաեւ օրենքի հետ կապված, ուրեմն ուսանողներն արդեն բուհում պետք է քաղաքացիական իրավունք անցնեն եւ հատկապես պետք է անցնեն աշխատանքային իրավունք, որպիսի հետագայում աշխատանքային պայմանագրեր կնքելուց չկանգնեն խոչընդոտների եւ խնդիրների առաջ։ Սա չեն անում, իրենք այս ամբողջ գործընթացը բաց են թողնում, ընդհանրապես ուշադրություն չեն դարձնում մանկավարժական բուհերում կամ ֆակուլտետներում արվող դասընթացներին կամ ի՞նչն է այնտեղ պակասում։ Մեկ էլ այնտեղ նստած 1-2 հոգի նախարարությունում այս փնտին, այս Պետրոսի կնիկ կոչվածը որոշում է, որ այսպես պետք է լինի։ Ուրեմն այսքան մենք ունենք մանկավարժության պրոֆեսորներ, դասախոսներ, գիտնականներ, ել չեմ խոսում հազարավոր ուսուցիչներ, այդ ոչ մեկի կարծիքը կարիք չկար հարցնելու եւ ինչպես իրենց բնորոշ ամեն բնակավար ապականելու եւ խայտառակելու, այս մեկն էլ բաց չեն թողնում այն էլ այն դեպքում, երբ կրթությունը մեր անվտանգությունն է որոշում։ Թե այս մարդիկ մեր անվտանգությունն արդեն միանգամայն պարզ է, դրել են թուրքերի թրի եւ ոդքերի տակ, իրենք այդպես իրենց լավ են զգում։ Կրթությունը մի գործընթաց է, որը որ ճանապարհ է, այսպես ասեմ, որը որ վերջնակետ չունի, դու չես կարող ստանալ կրթություն, հասնել այստեղ, ասեք վերջ, ես դիպլոմ ստացա, սա արդյունքն է, ոչ, դա ամբողջ կյանքի գործընթաց է, եւ այդ ամբողջ կյանքի գործընթացը նշանակում է, սա այնքան բարդ է ուղակի վերցնել եւ նման բարդ գործընթացը 1-2 ամսում ձևեր փոխել, անել այնպես, ինչպես իրենք են ուզում, սա ցույց է տալիս եւ ապացուցում է մի բան. իրենք սպանում են հային, հայի հողի մեջ, հայի տեսակը, հայի ուրեմն հայկական պետության վրա, դրա համար էլ փոխում են ամեն ինչ, փոխում են լեզվի բառապաշարը, դարձնելով այն ծնվան փողոցային իրենց նման բառապաշար, փոխում են հայոց պատմությունը Հայաստանի պատմության,
եւ այսպես շարունակ։ Այսպիսի մի խոսք ասում են, լավ կրթությունը կարող է փոխել յուրաքանչյուրին, իսկ լավ ուսուցիչը կարող է փոխել ամեն ինչ։ Ես շատ ուրեմն ուրախացա եւ այսպես լավ զգացի, երբ տեսա, որ ձեզ մոտ եկել են մանկավարժ, ով արդեն գործնական, որտեղ դպրոցում դասավանդում են, ավելի լավ են իրենք տեսնում որոշ նրբություններ, նուանսներ, եւ խոսում էր ուրեմն հայտարարք չափորոշիչների մասին։ Ուրեմն սիրելի մանկավարժներ, դադարեք սրանց ձեռը լինելու դասատուն։ Դուք պետք է լինեք ուսուցիչ մանկավարժ, սա լրիվ այլ բան է, սա այլ որակ է։ Դուք դադարեք լինել դաս տվող, որովհետեւ դաս կարող է տալ յուրաքանչյուր ոք։ Նույնիսկ 8-րդ դասարան կամ, չգիտեմ, 7-րդ դասան ավարտած մարդը, ով ասենք թե մեխանիկական որևէ աշխատանք է անում, ինքն էլ կարող է մեկին դաս տալ, ինչպես դա սովորել։ Դուք մանկավարժ եք, դուք ուսուցիչ եք եւ ձեր կոչումը լրիվ այլ է։ Գիտեք, մեծ նարեկացին այսպիսի մի հրաշալի խոսք է ասել, ասում է, հավատում ես քոնն է ամեն ինչ։ Ես հավատում եմ նրան, ինչի մեջ կամ եւ ինչի որ պայքարում եմ, եւ հավատում եմ, որ կրթությունն այն մեծ ուժն է, որով մենք հասնելու ենք այդ մեծ փոփոխության։ Եվ սովորաբար միշտ քննարկելով նման հարցեր ասում եմ, ես ուսուցիչ եմ, ես եմ այդ փոփոխությունը, եւ հայ մանկավարժու իմ հերոսն ես, որովհետեւ դու կարողացել ես հազարամյակների ընթացքում, նույնիսկ պետություն չունենալու ժամանակ, դու կարողացել ես պահել հայի ոգին եւ նույնիսկ ավազի վրա գրել տալ հայոց գրերը, որպեսզի մանուկները չմոռանան, բայց ահա ցավոք սրտի հայոց պատմության մեջ մի սև դարաշրջան եկավ, այս տականքները 18 թվականից, ովքեր ամեն ինչ անում են, որպեսզի հայոց պատմությունը, հզոր պատմությունը, հայոց հզոր լեզուն, այս մեծ մշակույթը ընդամենը դրվի այսպես փոշիացվի։ Նորից եմ խնդրում եւ դիմում մանկավարժներին, մի վարանեք, բարձրացրեք բոլոր հարցերը, եթե հարկ է գրեք ինձ, պատրաստ եմ հանդիպելու ձեզ հետ, պատրաստ ենք նաեւ նամակներ հղելու եւ դուրս գալ բողոքի եւ ցույցի, որովհետեւ դուք հիշեք, մանկավարժեք։ Գիտեք, Սիլիկյան հովտի սիրելի ուսուցիչներ, մի գրող հայտնի եւ բիզնեսմեն Գեյն Կավասակին նման մի խոսք է ասել. եթե ինչ-որ մեկի արձանը պետք է դնել պատվանդանին, ապա պետք է դնել ուսուցչի արձանը, որովհետեւ նա հասարակության հերոսն է։ Այսքանը եւ նորից եմ ասում, սիրելի մանկավարժներ, մի վախեցեք, դուք ուսուցիչ եք, ոչ թե դասատու, եւ երբեք չլինեք այս տականքների ձեռքի գործիքը։ Շնորհակալություն։